Կիսաբաց լուսամուտներ խմբագրության ստացված հերթական նամակում ծեծված կնոջ լուսանկարներ էին։ Նամակին հաջորդած զանգից հետո միայն պարզ դարձավ, որ նկարներում թաքնված կյանքս հաղորդման հյուր Ալինա Ասլանյանն է։ Ալինան պնդում է, իր անճանաչելի տեսքի հեղինակը նախկին զուգընկեր Կարեն Բադալյանն է։ Որտեղ Կարենը գտավ Ալինային և ինչու կապտեցրեց, ինչպես է Կարենը մեկտաբանում տեղի ունեցածը, ինչ քայլեր է ձեռնարկում ոստիկանությունը այս ամենի հիմքով։ Ռոպեներ անց մենք քայլ առ քայլ կանրադառնանք հաղորդումից օրեր անց կատարված դեպքի մանրամասներին։ Բարի երեկո Արմեն, անկեղծ չէի մտածում, որ մեր հանդիպումը կրկին է տեղի ունենալու։ Մեր հանդիպումից քանի օր անց է դեպքը տեղի ունեցել։ Ճիշտն ասած չեմ հիշում։ Մի քանի օր։ Լավ, ինչպես է սկսվել վեճը, կռիվը։ Կռիվը սկսվել է, մաման ինձ զանգարեց, որ իշնեմ իրան դիմավորեմ, ես գնացի, իջա ներքև, որ դիմավորեմ շենքի բակում։ Տաքսին եկավ, ֆրազ գնաց հետևի մուտքի մոտ, մաման դեից ինչավ։ Դու սովորաբար մայրիկին դիմավորում ես։ Հա։ Կարենի հետը հենց կապված հարցը, թե ուղղակի օրեն դու մենակ չես թողում մայրիկին ուժամին բարձրանա։ Կարենի հետ է կապված։ Կարենի հետ է հենց կապված, լավ։ Մաման մտավ պայծեստ, ինձ ձենտվեց, ես գնացի, տեսա, որ այդ պահին Կարենը մտավ իր հետևից ու իրան քաշեց։ Ես մի անգամից հարձակվա Կարենի վրա, սկսեցի իրան քաշքշել, հետո մամային գոռացի վազի, փախի, հետո աստիճաններից մաման վազելով հելավ դուրս ընկավցած, դե մութ էր, բան չէր երևում, գիշեր էր։ Ընկավցած, հետո այդ պահին Կարենը եկավ իրան բռնեց, քաշեց, մի քիչ ճացրեց ներքև դեպի ճանապարհի մոտ, քաշում էր դեպի տաքսին։ Հետո ես գնացի հասա, իրան խանգարեցել, չթողեցի որ տանե, անդադ իրան քաշքշում էի, քաշքշեցի, վերջը ինքը մամային մի քանի հարված տվեց, ձեռքերով, ոտքերով, հետո տեսա, որ ինքը էլ չի շարժվում, թողեց ու փախավ։ Արդյունքը ինչպիսին էր Ալինան մեր եթերում, ինչպիսին է նա սովորաբար և ինչպիսին էր նա դեպքից ընդամենը ռոպեներ անց, ինչպիսի նկարներ կիսաբաց լուսամուտները ստացավ։ Ահա այսպիսի տեսք ենք մենք տեսնում, մի կնոջ ուղղակի անճանաչելի։ Եկեք նախ վերհիշենք, թե ինչից էր վախենում Ալինան, որ թաքուն էր ապրում։ Բռնաբարությունը եղել է Լեռնային Ղարաբաղում, երբ որ ինքը ինձ ասեց, երկու օրով գնում ենք մեր տուն ապրելու, բայց ինձ շարունակ մի ամիս պահեց իրենց տանը։ Որքան ժամանակ էիք շփվում արդեն։ 7-8 ամիս։ Ինձ հեռախոսից ու գումարից զրկել էր, ես չէի կարողանում, ես իր կողքից մի վարկյան, ինքը իմ կողքից մի վարկյան չէր հեռանում, ես չէի կարող ոչ մի բան անել, որ գոնե գա իղ։ Ինքը ինձ վիրավորում է, ես նմանատիպ իրան վիրավորանքներ եք տալու։ Լավ, իսկ ինչի եք վախում Կարենից։ Որովհետև ես գիտեմ ու տեղյակ եմ, ինչի ունակ Կարենը։ Ինքը ինձ որ ծեծում էր, դանակը վերցնում, հարցակվում էր իմ վրա, ես նենց էի վախից, նենց էի կուճ գալի, աչքերս փակում ու սպասում էի, որ այսա դանակով ինքը ինձ կհարվացի։ Փաստորեն ամբողջովին տեղին էին այն մտավախությունները, որոնք ձեր մոտ կային Կարենի հետ կապված։ Ոնց է իմացել Կարենը ձեր թաքստոցի տեղը, այդպես ասենք։ Ճիշտ ասած, ես մտածում եմ, որ ինքը կամ երեխային է հետևը, երեխայի աշխատանքի վայրը գիտեր, որովհետև դրա առաջի օրը, որ ինքը ինձ զանգեց, ասեց, ես դաժե գիտեմ քո երեխեն, որ խանութից ինչ առե ու բարձացե տուն, որ դա ասեց շատ զուգատիպեց էլի, ես արդեն վախեցա, որ հաստատ ճիշտ է ասում, ասեց, որ ես քո տանտեղը իմացել եմ, հետո ընկերուս ամուսին էր անդադ սպառնում, այսինքն ընկերուս հետ վիճել էր ու մի օր զանգել էր Կարենին, ասել էր, արի, ես Ալինայի տեղը կասեմ, ես շատ ժամանակ կասկածում եմ այդ տղայի վրա։ Կարեն այդ առաջ օրը ասեց, որ ես արդեն ամեն ինչ գիտեմ քո տանտեղը, ես մի տեսակ մտավախություն ունեի, վախենում էի իրանից, գիտեի, որ մի բան կանի, դրա համար երեխուն զանգեցի, զգուշացրեցի, ասեցի, որ ամջան, Կարենը քաղաքում է, զգուշ կլնես, հա, հետո որ գործից ոնց որ միշտ տուն պտի գայ, զանգի Արմենին, ասեցի, ամջան, ինչի շենքի հայատ, որ ինձ դիմավորես։ Այդ օրվա զարգացումները դուք մեզ տեղում պատմեցիք, մեր նկարող խումբը եղել է այդտեղ, եկեք միասին տեղափոխվենք։
Ես բայց ես դի հետևիմ մուտքից ներս եմ մտե, եկել եմ ստե լիֆտի կոճակը սեղմել եմ, երեխեն դիմացը կանգնած էր, ձեն տվեցի, որ ասի Արմեն, ես ստե եմ արդեն, արի, երեխեն հենց դեմ դիմացից եկավ ինձ, ինքը ինձ հետևից բռնելա, ինձ քաշքաշանելով դուրս է տարել։ Ես ստեից վազեցի, այստե ընկա ներքև ծնկներից վրա, հետո Կարեն եկավ ինձ քաշելով տարավ մինչև այս աստիճանները ներքև համարյա այն մեքենայի մոտ։ Ընդ էլ նկատեցինք, որ մի հատ տաքսի մեքենա է կանգնած, լույսերը վառած դեպի մեր կողմն է կանգնած։ Ընդ էլ Կարենը ինձ ասում է, որ չես ուզում գաս, ուրեմն ծեծք ուտես, խփում է, ես ընկնում եմ գետնի վրա, ու ինքը ոտքերով խփում է գլխիս, ու հետո ես էլ չեմ հիշում։ Ի՞նչ նպատակով էր Կարենը եկել, ուր է ձեզ ուզում տանել։ Կարենը ինձ ուզում էր առևանգեր, դա ես գիտեմ, որովհետև իր Կարենի առաջի կնոջ աղջիկը հետ ես շփվում եմ, աղջիկը ինձ պատմեց, որ իր մորն էլ է առևանգել, տարելա էլի տանջանքների է ենթարկել, գլուխը պատառաքաղով ծակել է։ Ինքը թուրքի նման է, ոնց որ թուրք լինի, թուրքի տանջանքներ ա տալիս։ Նպատակը ո՞րն է Ալինա։ Ինքը ինձ դիպում է, որպեսզի ես իր հետ ապրեմ, կամ ասում է պիտի մեռնես, կամ իմ հետ պիտի ապրես։ Բժշկի մոտ հետազոտություն անցել եք դուք։ Հետո որ շտաբով փորձաքննություն կա։ Հա, հետո շտաբը որ եկավ տարավ, ես հիշում եմ, որ ես ռենգեններ եմ անցել, ճիշտ ասած մի տեսակ ուղեղը տեղը չէր, ես մենակ զայներից էի մի տեսակ հետ գալի, լսում էի նորից ուղեղը սանջատվում։ Լավ, քրեական գործ հարուցվել, հա։ Հա, հիմա գործ ընթացքի մեջ է։ 117 հոդվածով։ Ես քանի որ այդ թեման բացեցիք նախորդ անգամ էլ, եթերից դուրս իհարկե դուք այդ մասին ասացիք դաթարի ժամանակ, որ դուք դիմել էիք ոստիկանություն։ Դե ես ոստիկանի հետ որ խոսում եի, զգուշացում եի, որ ինքը ինձ սպառնում է, իրանք ինձ ասեցին, որ իր հետ կապ մի պապանի, երբ որ կմոտենա շենքին, դուք զանգեք ինձ, բայց ինքը որ շենքին մոտենում է, ես չեմ իմանում։ Գիտեր ներեղություն, որ դուք եղել եք կիսաբաց լուսամուտների տաղավարում Կարենը։ Կարենը մինչ այս րոպեն զանգահարում է խմբագրություն եւ հայերենում եղած բոլոր հոլովներով հայոյանքները հնչում են պարզապես, մինչև հենց վերջին րոպեն։ Ես Կարենը պնդում է, որ դուք այստեղից ինֆորմացիա եք տարել, առ այն, որ այստեղ ինչ որ մեկը հայոյել է Կարենի մայրիկին, խնդրում եմ ասեք այո կամ ոչ, եղել է նման բան, թե ոչ։ Ոչ։ Հիմա ես արդեն ուժային կառույցների ուշադրությունը հրավիրում եմ դեպի կիսաբաց լուսամուտներ ու Կարենին զգուշացնում։ Կարեն, եթե ձեր սպառնալիքները, հայախառն արտահայտությունները, որոնք ուղված են կիսաբաց լուսամուտների խմբագրությանը, որտեղ աշխատում են հիմնականում իգական սեռի ներկայացուցիչներ, խոսքը վերաբերում է հեռախոսավարուհիներին, լրագրողներին, ովքեր պատասխանում են ձեր զանգերը, ես ինքս եմ խոստանում, որ ձեր հանդեպ կանեմ ամեն ինչ, որպեսզի կիրառվի ամենախիստ պատիժը, որը կարող է գործել մեր հանրապետությունը։ Դուք դեպքից որքան ժամանակ անց եք հանդիպել Ալինային։ Այդ ժամանակ երեխեն, որ արդեն ազատել են այդ հրեշի ձեռքից, եկավ դուրը բացեց ու սավտած, մամային բռնցրել էս Կարենը, ու ես արդեն շատ վատ էի, տեսա երեխուս է վատ էր, ամիջապես ուղեղս իշխոր աշխատեր, շտաբօգնություն զանգեք ու միլիցիա, զանգեցին, ամիջապես շտաբօգնությունը եկավ, առան գնացին։ Բայց մենք պետք է հասկանանք, որ մենք պետք է ցանկացած խուլիգանին պետք է կարողանանք միշտ հակահարվածը ունենանք, որովհետև մենք պիտի չթողնենք, որ մեզ անընդհատ, ես որ մեզ ասում, ես նկատի ունեմ կանանց, հա, որ մենք անընդհատ ենթարկվենք այդ կարգի բռնություններին, հա, տարբեր տեսակ։ Ինչ կոնկրետ Կարենը որքան գեղե, որը փախուստի մեջ է, բայց նա կարողանում է զանգարել հեռախոսով հայոյանքներ։ Որքան գեղը կանանց չի խփում։ Ես զարմանում եմ, թե ինչպես չեն կարողանում ուժային կառույցները գտնել այդ անձնավորությունը, եթե մեզ համար դա ընդամենը 2 րոպեի հարց էր, մի 2 հեռախոսազանգ անելու։ Այս կնոջ օրինակը պետք է լինի իհարկե վարակիչ, որովհետև կինը խիզախ է, ամաչելով իր արտաքինից, ինչպես յուրաքանչյուր կին նման վիճակում, վախենալով իր եւ ամենաառաջինը իր որդու անվտանգության համար տալիս է հաղորդում, եւ բոլոր կանայք պետք է հետևեն այս օրինակին, եւ մենք հետամուտ ենք լինելու յուրաքանչյուրս այս խնդրի լուծմանը։ Կարենը ով դարձավ, որ նրան չեն գտնում։ Ծրուի անգենտա, ինչա, դա ով ա, այդ թափթփուկ խուլիգանը ով է։
ինքը ինձ ինչքանը ներկայացրել է, գիտեմ, որ ինքը իր կինը բողոքել է իր դեմ, ինքը դատապարտվել է, բայց այսօր ես ոստիկանությունում լսի, որ ինքը երկու անգամ է դատապարտվել, մեկը ինչ-որ զինվորական հարցերով 98 թվին, մեկն էլ կնոջ բողոքն է եղել։ Մենք ունենք հնարավորություն լսելու Կարենի բազմաթիվ զանգերից եւ սպառնալիքներից ընդամենը մի հատված կիսաբաց լուսամուտներին եւ ահա թե ինչ միտք է նա առաջ քաշում, ինչու է կիսաբաց լուսամուտները համագործակցում Ալինայի հետ, նա այդպես է անվանել։ Որ դու կերել եք Ալինայի հաճախորդը, ինչու մատուցով աշխատելու գալենում, ձեր այդ աշխատամանի ստանը լիրած կանտորի մոտ է այդ վախտը, դու գալենում մոտ մի գնում գալիս էիք, դրա համար այդ քանխոսացությունների գնում արդեն սա ինչի ասեցին։ Նաչանիկից բռնածի չեն, այդ նաչանիկին էլ ասե կարեն ասել, ով ինձ քուլ է, նա մոլը Քեյտի ամ ամենից մոտիկ իր հետ օր լինում է հատը այդ մարդը ինձ ասել։ Հիմա ու իր հատետի գրուբի ասին, որ իմ ամա, այդ նույն մարդն է ասել։ Այդ նույն մարդը նույն տիան բերելու է իմ մոտ, ոնց որ բերել է։ Ես արդեն իմացա, որ ձեր մոտ ն է կատարում, ուրիշ ոչ մի բան։ Եթե քեզ ինչ-որ մեկը պատահաբար սուտ ասել, որ դու այդքան կաս, որ ինչ-որ մեկի հետ հատկապես կանանց, ել չեմ ասում բավականին շատ քանակությամբ մարդկանց լուրջ օգնություն ցույց տված հեռուստահաղորդման հասցեին, ինչ-որ տող ասես այդ թափթփուկ, կարաս այդքան լավ տղա ես, գազ մեզ վրա ու կիմանաս, քո ինչը որտեղից ու որտեղ կպոկվի, պարզա։ Տիկին Ալինան նշում է, որ իմ որդուն սպառնացել է, ես չի հետաքրքրում այն ինչը ես եմ, ես իմ որդու համար եմ վախենում, եւս մի հոդված դրա վերաբերյալ կա քրեական օրենս գրքում, այսինքն այդ սպառնալիքը դուք ընդունել եք որպես իրական Հայաստանի Հանրապետության քրեական օրենս գրքի 137 հոդված, հիմա ես ուզում եմ հասկանալ, դուք դրա վերաբերյալ հաղորդում կրկին տվել եք, բացատրություն տվել եք, ցուցմունք տվել եք։ Ես պատմել եմ, բայց չգիտեի, որ դրա վերաբերյալ կարող է։ Ես բոլորիդ ուշադրությանը առաջարկում եմ եւս մեկ հեռախոսազանգ Կարենի հետ։ Կարենը, ահա թե ինչ է պնդում, որտեղից ձեր երեսին այդ կապտուկները։ Իրա երեխան է, իրան չի ենթարկել, գիտեն ես։ Բռնել է ինչ որ մեկի հետ, բռնելած է ենթարկել։ Իրա մեջ հարցի ասել, ով է քո հետ, որ դու այդ օր ընկեց, ես դեռ չէի, բայց իրա հետ տղա մարդկաց, ինքն հատ այդ նին օր ընկեց։ Իրականում դատա բժշկական փորձակնության արդյունքները քննարկվեց, բայց ես ուզում եմ անդրադառնալ նաև հոգեբանական մասով, որը պակաս կարևոր չէ ձեր դեպքում, Ալինա։ Ձեր ամբողջ ընտանիքը վախի մթնոլորտում ունի մի շարք հետևանքներ, որովհետև դուք ապրելով որպես մեր քաղաքացի, այլ ավել արդյունավետ չեք կարող լինել, եթե սա այսպես շարունակվի։ Մենք գործ ունենք դեպրեսիվ էպիզոդի հետ, որը կտանի խորքային ընկճվածության, իսկ վախը իր բոլոր վատ հետևանքներով շատ-շատ մարդկանց հայտնի է։ Ոստի եւ այստեղ մեզ ոչինչ չի մնում անելու, քան մասնագիտական նաեւ մեր օգնություն առաջարկելու ձեզ տղային որպես ապագա զինվորի, որովհետև այն ինչը որ պետք է անի մյուս կողմը իրավապահ մարմինը, ես քիչ կարևոր չեմ համարում հոգեբանական մասը, որը պետք է այս պահին։ Դուք հասկանում եք, չէ՞, որքան ամեն մեկն իր ասպարեզում վաստակի հասած մարդ այսօր քննարկում է մի մարդու կամայականություն, որն ում ինչպես ուզում է հայոյում է, իր խոսքի տերն է համենայն դեպս կապտուկների առումով, ես միայն դա էի լսել ու անկեղծ ասած վստահ չեմ, որ նա չի կարողանա հետայս ու իրականացնել այն բոլոր սպառնալիքները, որոնք համենայն դեպս իմ ականջներին հասել են այս տաղավարում կապված այդ անձնավորության հետ, որտեղից այդ վստահությունը։ Պարոն Գալիկյան, ուստի եւ ես, ինչպես ասում են, հույսը դնելով մեր ուժերի վրա, մեր համագործակցության արդյունքում կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի եւ Գալիկյան վաստաբանական գրասենյակի խնդրում եմ, մենք ինքներս ենք հանձնարարում Ալինայի պաշտպանության եւ այս ամենի գործը դատական բոլոր ատյաններին։
Այո, միանշանակ, որովհետև տվյալ պարագայում ես ամենայն դեպս զուտ Ալինայի ներկայացրածով գործի մեջ բավականին թերություններ նկատում եմ, որոնք ամեն դեպքում դուք պետք է հետամուտ լինեիք այդ ամեն ինչին, բայց բնականաբար իրավական գիտելիքների պակասի արդյունքում հասելա այն ունենք այն ամենը, ինչ ունենք։ Ինչպես պարոն Մուրադյանը նշեց, մեր գրասենյակի եւ կիսաբաց լուսամուտներ հիմնադրամի համագործակցության արդյունքում դուք այդ աջակցությունը կստանաք, ձեզ կդրամադրվի համապատասխան փաստաբան, որը կլինի ձեր կողքը ամբողջ նախաքննության եւ դատաքննության ընթացքում։ Սա ոչ միայն մեզ համար արդեն միայն ձեր խնդրը դարձավ, խնդիրը դարձավ, այլ կարծում եմ սա արդեն պատվի հարց է, որ ինչ է նշանակում զանգել խմբագրություն խոսալ կամ նաև սպառնալ կամ չգիտեմ նմանատիպ վարկ դրսևորել այն մարդկանց, ովքեր որ այս տարվա ընթացքում այնքան բան են արել, որ ինքը իր ամբողջ կյանքը գումարի հանի չի կարա այդ ապրածը ունենա։ Իմ հորդորը բոլոր այն կանանց, ովքեր հիմա գուցե տանը թաքուն մի անկյունում ինչ որ տեղը կապտած նստած են ու կարծում են որևէ մեկը չի կարող իրենց օգնել։ Համոզված եղեք, չի կարող ձեզ որևէ մեկը օգնել, եթե դուք չեք բարձրաձայնում ձեր խնդիրների մասին։ Մենք պատրաստ ենք ինչպես Ալինայի դեպքում, այնպես էլ ձեզանից յուրաքանչյուրի դեպքում գնալ մինչև վերջ ձեզ հետ հավասար։ Զանգահարեք կիսաբաց լուսամուտներ։ Այսօր այսքանը, թեմայի հետագա զարգացումները կրկին մեր եթերում։ Կհանդիպենք, ցտեսություն։ Կիսաբաց լուսամուտների YouTube-ի ալիքը շարունակում է աշխատել ձեզ համար։ Եթե դեռ չեք դիտել մեր վերջին թողարկումը, ապա սեղմեք այստեղ։ Ժամանակն է բաժանորդագրվելու, եթե բաց եք թողել այդ հնարավորությունը առաջինը տեսնելու համար մեր բոլոր տեսանյութերը։ Բաժանորդագրվեք ալիքին սեղմելով այս կոճակը։